Star News-ն առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Այսօր հունիսի 30-ին Ռազմիկամյանի մայրը նշում է ծննդյան տարեդարձը։ Օրվա արթիվ երգիչը Instagram-յան իր էջում մայրիկի հետ համատեղ լուսանկարեր հրապարակել եւ կից գրառմամբ շնորհավորել նրան։ Շնորհավոր ծնունդդ մամ ջան, թող Աստված շռայլ գտնվի, որ երկար տարիներ ունենաս աշխարհի ամենաերջանիկ պահերը ինձ հետ իմ կողքին, գրել էր երգիչը։ Այսօր իր ծննդյան տարեդարձներ նշում նաև Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Օրվա արթիվ Ավետ Բարսեղյանը Instagram-յան իր story-ի բաժնում Սերժ Սարգսյանի մասնակցությամբ լուսանկարեր հրապարակել, որին կից գրել էր. Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ծննդյան տարեդարձն է այսօր։ Սրտանց շնորհավորում եմ եւ երջանիկ եմ, որ պատիվ ունեմ ճանաչելու առողջություն, համբերություն, հավատ եւ ուժեմ ցանկանում։ Ռուսաստանաբնակ հայ դերասանուհի Աննա Էգոյանն էլ Instagram-յան իր էջում հրապարակել էր հոր հետ համատեղ լուսանկար, որին կից գրել էր. 9 տարի առանց քեզ չեմ հավատում, շնորհակալ եմ ամեն բանի համար իմ հեշտակ, ծնունդդ շնորհավոր, այսօր դու կդառնայիր 49 տարեկան։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում Արմենիա հեռուստաընկերությամբ հեռարձակվող «Կույր աշխարհ» հեռուստասերիալը հանրության ուշադրության եւ քննարկումների կենտրոնում հայտնվեց ցուցադրման հենց առաջին օրերից, արժանանալով մեծամասամբ բացասական մեկնաբանությունների եւ քննադատությունների, իսկ պատճառը սերիալում ներկայացվող թեմաներն էին, որոնց անդրադարձել էին անգամ տարբեր ոլորտի մասնագետներ, ներկայացնելով, թե ինչ խնդիրներ կարող են առաջացնել նման մոտեցումները։ Նախագծի դերասանական կազմը եւս մեկ անգամ չէ, որ հայտնվել է քննադատությունների թիրախում։ Այս ընթացքում կազմի մեջ նաեւ փոփոխություններ եղան, ինչը բացասաբար ընդունվեց հեռուստադիտողների կողմից։ Այնուամենայնիվ ցուցադրության ողջ ընթացքում հեռուստասերիալը աչքի ընկավ բարձր վարկանիշով, իսկ նախագծում առաջին անգամ իրենց գայլերն անող դերասանները կարճ ժամանակում ճանաչում ձեռք բերեցին։ Օրերս հայտարարվեց, որ սերիալը մոտենում է ավարտին եւ դերասանները արդեն վերջացրել են նկարահանումները։ Սերիալի գլխավոր հերոսներ Կարեն Ասլանյանը եւ Ռոզա Դավթյանը Instagram-յան իրենց էջերում անդրադարձել էին վերջին նկարահանումներին հրապարակումներով եւ գրառումներով։ Կարեն Ասլանյանը մասնավորապես հոլովակեր հրապարակել վերջին նկարահանման օրվանից, որին կից գրել էր. «Ահա եւ վերջ, շնորհակալ եմ բոլորից անխտիր, իսկ ուսմունքս կթաքցնեմ ժպիտով»։ Իսկ ահա Ռոզան հրապարակել էր լուսանկարներ, որոնց կից գրել էր. «Որքան դատարկ կլիներ իմ կյանքը առանց ձեզ, չգիտեմ ինչպես կդասավորվի հետագա իրադարձությունները կյանքիս, գուցե վերջին անգամներ, գուցե անցնելիք ճանապարհ դեռևս ունեմ այս ոլորտում, բայց երկու դեպքում էլ ես ինձ երջանիկ կհամարեմ, ունենալ ձեզնից յուրաքանչյուրի մի մասնիկը իմ կյանքում ձեռք բերում է, եթե ոչ մեծագույն նվեր, սեր եմ խոստովանում յուրաքանչյուրիդ, անսահման մեծ ու անփոխարինելի սեր, սեր մարդիկ, և որպես վերջաբան հույս ունենք, որ Դիանա Գրիգորյանը և մեր անձնակազմը կարողացավ ձեր կերտած աշխարհների կույր հատվածներին սիրո, բարության և մեծ հույսի լույս սփրել»։ Վերջ, գրել էր Ռոզան։ Նախագծի սցենարիստ պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը եւս Instagram-յան իր story-ի բաժնում տեսանյութեր էր հրապարակել եւ անդրադարձել այս ընթացքում սերիալի հասցեին հնչող քննադատություններին եւ նշել, որ իրենք եւս կցանկանային առավել որակյալ արտադրանք ներկայացնել, բայց արել են այն ամենը, ինչ հնարավոր է եղել։ Քննադատողներին էլ հորդորել էր քննադատելու փոխարեն խորհուրդ տալ, ցեղ չնետել, այլ օգնության ձեռք մեկնել եւ ոչ թե բամբասել, այլ ոգևորել։ Բարև սիրելի հետևորդ, այս պահ ես գտնվում եմ իմ հարազատ տանը, Արմենիա հեռուստատեսությունը, և դիտում եմ «Կույր աշխարհ» հեռուստասերիալի վերջին սերիան։ Ներքի հետո կկիսվեմ, կպատմեմ զգացողությունների մասին, իսկ դուք չեք մոռանում այսօր 20-50-ից սկսած միանալ մեզ։ Նախ դիտելու եք իմացի ավելին հաղորդաշարը, որը պատմելու է «Կույր աշխարհի» ստեղծման դժվարությունների, ձեռքբերումների մասին։ Ներկայացնելու ենք շատ հետաքրքիր մանրամասներ, շատ հետաքրքիր բացահայտումներ են ձեզ սպասվում, որից անմիջապես հետո վայելելու եք «Կույր աշխարհի» վերջին սերիան։ Այնպես որ սիմպլ համբերությամբ, իսկ ես շարունակ եմ դիտել, հետո ձեզ կպատմեմ։ Երբ նայեցի, ուզվեցի, երբ նախագիծը սկսում ես, լարված ես նաև շատ ողջ ընթացքն
հարեցիր, որովհետև ողջ ընթացքը դժվարություններ, դժվարություններ, խոչընդոտներ։ Մեր հեռուստագետով պահանջկոտ է շատ, և մենք փորձում ենք մեր հնարավորության սահմաններում ավելի առավելագույնը։ Այսօր շատ են աղոթում, բոլոր նրանք, ովքեր ունեն այն հնարավորություն և կարողանում են ինչ-որ ձև ավելի լավ օրակտա հնարավորություն ձևելու, մենք չունենալով այդ լայն հնարավորությունները, փորձում ենք հնարավորին զարգապահով։ Իհարկե կուզեինք անել ավելին, իհարկե կուզեինք ավելի լավ օրակ ապահովել, բայց ունենք այն, ինչ ունենք։ Իսկ նրանք, ովքեր զբաղված են նոր քննադատությամբ, պիտի հասկանան ընդհանրեն հետևի անվոր։ Չեն քննադատում, խորհուրդ են տալիս, ցեղ չեն նետում, օգնության ձեռք են մեկնում։ Չեմ բան ասում, ոգևորում են, ցանկ են ինձ համար թերևս մարդկային վեհ հատկանիշները։ Ես շնորհակալ եմ ստեղծագործական խմբին, շնորհակալ եմ դերասանական ազնվազմին, շնորհակալ եմ նույնիսկ նրանց, ովքեր փորձեցին խանգարել խոչընդոտել և արհեստական դժվարությունները հնչեցնել, դրանից ավելի ուժեղ ենք։ Իսկ մենք ուժեղ ենք, որովհետև ունենք ձեզ, դուք մեզ հետ ապրեցիք, մեզ հետ տխրեցիք, մեզ հետ ուրախացաք, մեզ համար ապահովեցիք լայն լսարան և բարձր դիտողականություն, ինչի համար մենք շնորհակալ ենք հենց ձեզ։ Կայն Ասլանյանը ավարտեց վերջին տեսարանը, շնորհակալություն։ Բրավո, բրավո։ Կար մի ռոպե պաստանով կվիմը պատացի, մի ռոպե։ Հավելենք նաև, որ սերիալի նկարահանման ընթացքում Սիրավեպ էին վերագրում Կարեն Ասլանյանին և Ռոզա Դավթյանին։ Նրանք ոչ հերքել և ոչ էլ հաստատել են այս խոսակցությունները, իսկ Ռոզան թեմային անդրադառնալով նշել էր. Ես երբ գալիս էի հյուր, ինքս ինձ ասացի, որ պետք է լինի մի տարածք, մի ներքին բան, որը միշտ քոնը պետք է մնա, ու ես կարծեցի, որ անձնականը ամենաճիշտ տարբերակն է դրա համար։ Ես ու Կարենը հոյակապ ընկերներ ենք, մեզ մոտ ամեն ինչ լավ է տաղավարում, դրանից դուրս մենք երբեմն շփվում ենք, բայց իմ անձնականը միայն իմն է, ոչինչ չեմ հերքում կամ ոչինչ չեմ փաստում։ Ես մի բան կասեմ. Այն, ինչ իրականում կա առանց իմ ասելու կամ մեկ ուրիշի հերքելու կամ փաստելու միշտ երևում է, թողնենք ժամանակի վրա ամեն բան ցույց կտա ճիշտը։ Զրույցի ընթացքում Ռոզան նաև նշել էր, որ մինչ սերիալում նկարահանվելը զուգընկեր չի ունեցել, սակայն չի նշանակում, որ հիմա ևս չունի։ Դերասանուհին այս կերպ փորձել էր հստակ պատասխան չտալ իր անձնական կյանքին վերաբերող հարցերին։ Սակայն Star News-ը նկատել է, որ Կարենը և Ռոզան դադարել են հետևել իրար Instagram-յան հարթակում, Կարենը նաև ջնջել է Ռոզայի մասնակցությամբ բոլոր լուսանկարները, և սա թույլ է տալիս ենթադրել, որ նրանց միջև այնուամենայնիվ ինչ-որ բան եղել է։Ամիսներ առաջ հայտնի դարձավ, որ աշխարհահռչակ Շակիրան և ֆուտբոլիստ Ժերար Պիկեն երկար տարիների միությունից հետո բաժանվել են։ Երգչուհին անդրադարձել է այդ շրջանի իր ապրումներին նշելով, որ իրեն թվացել է, թե չի կարող դիմանալ այդքան մեծ ցավին, կորցնելով սիրելին և ունենալով նրա աջակցության կարիքը մանավանդ այն դեպքում, երբ հայրը գտնվել է վերակենդանացման բաժանմունքում։ «Ամեն ինչ պլյուս վեց իմ տունը քանդվեց», պատմել էր Շակիրան և ասելով, որ իր հորապ Ակինումը եղել է աներևակայելի դժվար և ինքը բավականին ծանր է տարել այդ ընթացքը։ Շակիրան նշել է, որ իրեն այդ շրջանում շատ է օգնել երաժշտությունը, այն իր համար փրկողակի պես է եղել։ Երգչուհին նշել էր նաև, որ կանանց դիմադրողականությունն անսահման է։ Ամալիա Հովանիսյանին Look and Face նախագծի հերթական հյուրն էր դարձել Անի Քոչարը, ով խոսել էր երկրորդ անգամ հրաշքով մայրանալու որդու և ամուսնու հարաբերությունների և հաղթահարած բարդությունների մասին։ Star News-ը հետևել է զրույցին և առանձնացրել հետաքրքիր մանրամասները։
Խոսելով երկրորդ անգամ մայրանալու մասին, Անին նշել էր, որ իր հուզմունքն այնքան շատ է, կարծես առաջին անգամ պետք է մայրանա, քանի որ դադարը շատ էր և երկու երեխաների միջև տարիքային տարբերությունը 12 տարի է. Ինձ մոտ շատ ընդգծված է այդ ամենը, դա երևի նրանից է, որ այն ամենը, ինչը գլխովս անցել է, դրանից հետո իսկապես հրաշք է այսօր ունենալ այդ իրականությունը, դրա համար բոլորովին այլ վերերկրային զգացողություններ են։ Մինչ այս փուլին հասնելը Անին շատ բարդ ճանապարհ է անցել, նրա մոտ ախտորոշվել էր քաղցկեղ, որը երբեմն որպես դատավճիռ է հնչում։ Անդրադառնալով այդ շրջանին նա նշել էր, որ երբ հետ է նայում և վերհիշում է 2018 թվականի մայիսի 25-ը, ախտորոշման և հոսպիտալացման օրը, այս ամենը երազի է նմանվում։ Անին պատմել էր, որ այդ ընթացքում ժամանակ չի եղել անհրաժեշտ միջամտություններ անելու, որպեսզի ինքը որոշ չափով ապահովագրված լինի և հետագայում կրկին մայրանալու հնարավորություն ունենա, քանի որ բժիշկներն իրեն ընտրության առաջ են կանգնեցրել, կամ անմիջապես սկսում են խորքային հետազոտություններն ու քիմիաթերապիան, կամ որոշակի օրեր սպասել անհրաժեշտ միջամտություններ անելու համար։ Պարզապես եղել է հստակ զգուշացում, որ անգամ այդ մի քանի օրը կարող էին ճակատագրական լինել, քանի որ ըստ Անի ինքը բավականին բարդ փուլում է հոսպիտալացվել։ Միայն հիշում եմ, որ ասացի, ոչ, ես ընտրությունը կատարում եմ հոգուտ որդուս, ինչու հոգուտ որդուս, որովհետև իմ փրկությունը և որդուս վերադառնալը իրար փոխկապակցված մի բան էին, և ինձ համար ամենակարևորն էր օր առաջ, ժամ առաջ բուժումները սկսել, ապաքինվել և հետ վերադառնալ որդուս։ Նշել էր Անին հավելելով, որ այդ որոշումից հետո ինչ-որ չափով հրաժեշտ է տվել երազանքին, քանի որ միշտ երազել է բազմազավակ մայրիկ լինել, իսկ այն թերապիաները, որոնք ինքն է ստացել, որպես կանոն դրանից հետո անհնար է մայրանալ։ Անին նաև ասել էր, որ իր արագ ապաքինումը և հետո հղիանալը աստծո հրաշք է, քանի որ բժիշկները իրեն գրեթե մայրանալու շանսեր չեն տվել, իսկ վերարտադրողական կենտրոններում նույնիսկ ասել են, որ անգամ էկոն կամ արհեստական միջամտությունները ֆանտաստիկայի ժանրից են իր պարագայում։ Երբ ունես անսահման հավատ և երբ ունես ներքին համոզմունք, որ եթե Տերը ճիշտ գտա, որ դա քեզ պետք է, նա անպայման դա կտա քեզ, ապա դրա դեմ անգամ բժշկությունն է անզոր։ Անին նշել էր, որ իր երկու բալիկների դեպքում էլ ուխտ է արել Սուրբ Ռիփսիմը եկեղեցում և խոստացել է, որ եթե դուստր ունենա, Մարիա է անվանելու։ Խոսելով երկրորդ անգամ ամուսնանալու մասին, Անին նշել էր, որ ինքը իր ընտրությունը կատարել է շատ մտածված, խելամտորեն և ոչ թե միայն հոգով և սրտով, այլ նաև տրամաբանությամբ։ Նա ասել էր, որ իր համար շատ կարևոր է եղել, որ իր կողակիցը սիրի և ընդունի ոչ միայն իրեն, այլև իր որդուն։ Բոլոր այն կանայք, ովքեր կորցրել են իրենց հավատը իրական սիրո, անշահախնդիր սիրո նկատմամբ, կամ բոլոր այն կանայք, ովքեր իրենք իրենց համոզել են այդ կարծրատիպերը, որ ամուսնալուծված միայնակ մայրը առավելագույնը, որ կարող է հավակնել, ինչ որ մեկի սիրուհին լինելն է, ես ուզում եմ այդ կարծրատիպերը կոտրել, նշել էր Անին։ Նա նաև անկեղծ խոստովանել էր, որ իր և ամուսնու հարաբերությունների սկզբնական շրջանում որոշ մարդիկ երեխային ասել էին, որ երբ մայրը ամուսնանա, լքելու է իրեն և երեխան սկսել է խանդով ու նախանձով մոտենալ ամուսնուն, բայց դժվար աշխատանքի և զրույցների շնորհիվ այդ փուլը ևս հաղթահարել են։ Անդրադառնալով ամուսնու ծնողներին նա նշել էր, որ թեև վերջիններս արտերկրում են ապրում և ինքը միայն սկեսրայրին է տեսել, միևնույնն է շատ է սիրում և հարգում նրանց իրենց կորրեկտության, չափված ձևված լինելու և իր որդուն տված ջերմության համար։ Անին նաև խոսել էր հիվանդության շրջանի բարդությունների մասին և ասել, որ այդ շրջանում մտքի և խոսքի դանդաղում է ունեցել, ինչը շատ ծանր է եղել իր համար, բացի այդ նախկին մոդել լինելով ինքը միշտ խնամված և ներկայանալի արտաքին է ունեցել, և իր համար դժվար է եղել նայել իրեն հայելու մեջ և տեսնել, որ ոչ միայն ճաղատ է, այլև չկան թարթիչները, հոնքերը, կորցրել է եղունգներն ու վերջույթների մաշկը։ Անին ասել էր, որ այդ շրջանում կարծես սարսափ ֆիլմի հերոս լիներ և դա ճնշող է եղել իր համար, ու չի ցանկացել անգամ հայելու մեջ նայել, քանի որ ներդաշնակ չի եղել իր արտացոլանքի հետ։ Մանկության և պատանեկության տարիների մասին խոսելիս էլ Անին վերհիշել էր, որ իրեն բավականին հաճախ են մատնացույց արել չափազանց նիհար և բարձրահասակ լինելու պատճառով, բայց ինքը դրանից երբեք չի բարդույթավորվել, այլ հակառակը, տարիներ անց սկսել է զբաղվել մոդելային կարիերայով։
Հիշեցնենք, որ Անի Քոչարի հղիության մասին լուրը առաջին Star News-ն էր հայտնել, որից հետո Անին հաստատել էր այդ տեղեկությունը։ Վերջինս գրառում էր արել կապված օրվա հետ, որը եղել էր իր կյանքի ամենատխուր օրը, երբ իմացել էր չարաբաստիկ հիվանդության մասին։ Անին այդ դրական հրապարակմամբ փորձել էր փոխել օրվա հետ ունեցած իր բացասական հիշողությունները։ Լուրը հայտնելու օրը պատահական ընտրված չէ, ցանկանում եմ ինձ համար փոխել այս օրվա երբեմնի տխուր և մռայլ խորհուրդը. 25/05/2018 թվական, սարսափ երազի էր նման, 5 տարի առաջ այս օրը կյանքս գլխի վայր շրջվեց, 25/05/2018, այդ օրը կյանքս բաժանվեց մինչևի և հետոյի, մինչև չարաբաստիկ ախտորոշումը և դրանից հետո, թվում էր, թե ամեն բան անդառնալի կորսված է, սակայն անսասան հավատքը համար պայքարն ու երազել չդադարելը օգնեցին անցնելու այդ դաժան փորձությամբ, հաղթահարելու այն ու դառնալու օրինակ հազարավոր մարդկանց համար։ Կյանքը հավերժական տոն չէ, բայց և որևէ պարագայում հանձնվել չկա։ Իմ կյանքում նոր լուսավոր էջ եմ բացել և ցանկանում եմ մոռանալ 25/05/2018-ը։ Երկրորդ գիրքս հատուկ էի խնամքով պահում, կյանքի օրերից էջ առաջ հավաքում, մինչև ինձ համար բաղձալի լուրը լսելը։ Ինձ համար անսահման կարևոր էր, որ գիրքն այնպիսի մի հրաշք լուսավոր կետ պարունակի իրենում, որ կրկին ոչ թե բառերով, այլ հենց կենդանի օրինակով կյանքեր ու սրտեր փոխի, կարծրատիպեր ու նախապաշարումներ փշրի։ Ողջ փառքը տիրոջը, գրել էր Անին։ Տարբեր հեռուստասերիալներից հայտնի դարձած դերասանուհի Տաթև Սարգսյանը մեկ անգամ չէ, որ խոսել է ժամանակին ֆինանսական դժվարություններ ունենալու մասին։ Այս անգամ էլ Տաթևը որոշել էր Instagram-յան իր էջում հետևորդների հետ կիսվել հոլովակով և պատմել ժամանակին դժվարություններ ունենալու և դրանք հաղթահարելու մասին։ Հոլովակին կից Տաթևը գրել էր. «Ես այն ընտանիքից չէի, որտեղ կա որևէ խնդիր, բայց մեր կյանքը փոխվեց 180 աստիճան, ու ես ստիպված էի ինքս իմ հարցերը կարգավորեի. Ժամանակ առաջ այս փաստն ինձ ցավեցնում էր կամ ամաչում էի դրանից. Հիմա բոլոր պարտքերս ինքս ինձ վերադարձրել եմ և ընդունել ամենն այնպես, ինչպես որ պիտի ինձ հետ պատահեր. Կարևորը բողոքելու փոխարեն սովորել եմ շնորհակալ լինել. Ինչ վերաբերում է համալսարանին, ապա 2011-ին իմ ուժերով, իմ գումարով կարողացա ընդունվել Մոսկվայի Սիներգիա համալսարան մենեջմենթ։ Այս ընթացքում սովորել եմ նաև դերասանական վարպետություն, բեմական խոսք, Ալեքսանյանի, իսկ հետո Գուժ Մանուկյանի դերասանական դպրոցում և սովորել եմ հայերեն ինքնակրթվել։ 2017-ին ընկերներիս շնորհիվ ընդունվեցի իմ երազանքի համալսարան Լոմոնոսովի անվան Մոսկվայի պետական համալսարան միջազգային հարաբերությունների ֆակուլտետ և փակեցի պարտքս։ Ամեն դեպքում մի դադարեք ցգտել, մեկ էլ մարդ ես, մինչդեռ մտահոգվում ու դժգոհում եք, ձեր երազանքներն անտարբերության մատնված, այնինչ ձեր ուզածը սպասում է ձեր ուշադրությանը, որ կատարվի, գրել էր Տաթևը հավելելով նաև, որ 2008 թվականին դպրոցից հետո Մոսկվայի պետական համալսարան ընդունվելու փոխարեն ընդունվել է Զարա, որպես վաճառողուհի, հետո մերչենդայզեր։ Տաթևը նշել էր, որ այդ ժամանակ հայրը ձերբակալված է եղել և ժամանակը չէր երազանքների, իր համար այլ կյանք է սկսվել։ Երևանում ևս աշխատել է բարեկամի սուպերմարկետում և հագուստի խանութում։ Դերասանուհին անկեղծացել էր և նշել, որ ուսման հարցը դարձել էր իր համար ամենամեծ ներքին բացը, և հետ գնալով անցյալ ինքը կցանկանար ասել այդ կոմպլեքսավորված աղջկան. «Դու երկու բարձրագույն ես ստանալու և ստանալու ես երազանքի համալսարանի դիպլոմը»։ Տաթև Սարգսյանը իր տարբեր հարցազրույցներում ևս անդրադարձել է կյանքի այդ բարդ փուլին։ Ամալիա Հովանիսյանի Look and Face հաղորդման շրջանակներում հյուրընկալվելիս Տաթևը նշել էր, որ չնայած չունի դերասանուհու կրթություն, այնուամենայնիվ մեծ կարոտով է վերադառնում էկրաններ. «Իմ աշխատասիրությունը բերեց նրան, որ ես դեռ կամ էկրաններին»։ Տաթևը նաև խոսել էր տարիներ առաջ միաժամանակ խանութում աշխատելու և դերասանուհու աշխատանքով զբաղվելու մասին։ «Ֆինանսական հարցեր էի լուծում, չեմ խուսափում ոչ մի աշխատանքից. Եթե պետք լինի ունենալով սեփական բիզնեսս, կրկին կաշխատեմ. Ես իմ փոքրիկ սրճարանում առաջինը սպասք լվացող եմ, մաքրուհի եմ, մատուցող եմ, երբեք չեմ մտածել, որ դերասանուհի եմ ու ինչ-որ մեկը կտեսնի, որ աման եմ լվանում. Կարող են բուզանդ փողոցով անցնելիս տեսնեն, ինչպես եմ փողոցն ավլում.
դա ինձ համար նորմալ է։ Տաթևի խոսքով ինքը տարիներ առաջ չէր էլ կարող պատկերացնել, որ կարող է սեփական բիզնեսն ունենալ։ Անծանոթ մարդիկ են գալիս ու ասում, որ ինձ մոտ հաճելի ու սիրուն է, այդ ամենը իմ էներգիան է ստեղծել։ Ես շնորհակալ եմ ինձ, արժեր այդ փշոտ ճամփան անցնել, նշել էր Տաթևը։ Դեռ տարիներ առաջ իր հարցազրույցներից մեկի ընթացքում Տաթևը խոսելով դերասանուհու մասնագիտության մասին նշել էր, որ ինքը երբեք չի նկարահանվի բաց տեսարաններում։ Շատ եմ սիրում աշխատանքս, բայց ոչինչ ինձ չի ստիպի անտեսել սկզբունքներս։ Ասում են, երբեք մի ասա, երբեք, բայց ես երբեք չեմ նկարահանվի բաց տեսարաններում։ Դա ինձ հաստատ պետք չէ, անգամ եթե վարձատրությունը շատ բարձր լինի։ Իմ բուրը երևակայությունը նույնիսկ թույլ չի տալիս պատկերացնել ինձ նման տեսարաններում։ Տաթևը նշել էր, որ իր նպատակն է լինել ավելի լավը, քան երեկ էր։ Անկախ նրանից կինը բեմում է, թե առօրյա կյանքում ճանաչված է, թե ոչ, պետք է միշտ կանացի, նուրբ ու խնամված լինի։ Պետք է մշտապես աշխատի իր վրա և փորձի լինել ոչ թե ավելի լավը, քան ուրիշներն են, այլ ավելի լավը, քան երեկ էր։ Տաթևի անձնական կյանքը ևս եղել է հանրության ուշադրության կենտրոնում, մանավանդ նրա նշանադրության չեղարկումից հետո։ Տաթևը հարցազրույցներից մեկի ժամանակ խոստովանել էր, որ տղաների հետ շփվելն իր համար ավելի հեշտ է։ Աղջիկների հետ շփման մեջ առավել զգույշ եմ, ճիշտ է, ունեմ մի քանի ընկերուհի, որոնց հետ շատ մտերիմ եմ, բայց ինձ համար ավելի հեշտ է շփվել տղաների հետ, վստահում եմ տղաընկերներիս, միշտ խորհրդակցում եմ նրանց հետ։ Հիշեցնենք, որ վերջին շրջանում Տաթև Սարգսյանը իսկական սկանդալի մեջ էր հայտնվել Դիանա Տորեսի հետ։ Երկու տարի տևած դատական գործընթացներից հետո դերասանուհի Տաթև Սարգսյանը դատարանում հաղթել էր, իսկ Դիանա Տորեսը պարտավորվել էր ներողություն խնդրել Տաթևից և գումարային փոխհատուցում տալ զրպարտության և վիրավորանքի համար։ Հիշեցնենք, որ Տաթևը դիմահարդարներից մեկին գրել էր, որ չի ցանկանում իր լուսանկարները հրապարակվեն Դիանայի լուսանկարների կողքին, դա իրեն պատիվ չի բերում, ինչի արդյունքում դիմահարդարը դա ցույց էր տվել Դիանային։ Ի պատասխան, վերջինս Instagram-յան իր էջում հրապարակումներ էր արել Տաթևի մասին, մասնավորապես անդրադառնալով նրա բարոյականությանը։ Տաթևը դիմել էր դատարան իրեն զրպարտելու և վիրավորելու համար։ Դատարանը Դիանային պարտավորեցրել էր հրապարակայնորեն Newsday-em և Armlure-em լրատվական կայքերի միջոցով հերքել հայց, որ Տաթև Սարգսյանի հասցեին հնչեցրած զրպարտություն համարվող բոլոր տեղեկությունները և նույն լրատվական կայքերի միջոցով հրապարակայնորեն ներողություն խնդրել նրա հասցեին հնչեցրած վիրավորանքների համար։ Ըստ վճռի, Դիանա Օրդուխանյանից հոգուտ Տաթև Սարգսյանի կբռնագանձվի 200,000 դրամ գումար, որպես վիրավորանք հասցնելու համար դրամական փոխհատուցում, և 400,000 դրամ գումարի չափով, որպես զրպարտությամբ պատճառված վնասի համար դրամական փոխհատուցում։ Ընդհանուր առմամբ Դիանա Տորեսից կգանձվի 764,000 դրամ։ Դատարանի հրապարակած վճռում նաև նշված էր, որ վճիռը կամովին չկատարելու դեպքում այն կկատարվի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության միջոցով պարտապանի հաշվին։ Նշենք նաև, որ Դիանայի ավտոմեքենան գտնվում էր կալանքի տակ։ Չնայած նրան, որ դատական գործընթացները ձգձգվում էին ավելի քան 2 տարի, սակայն միայն վերջին շրջանում Տաթևը որոշեց մանրամասներ հայտնել այդ պատմությունից, նա մասնավորապես նշել էր. Կային մարդիկ, ովքեր այդ շրջանում գրում էին, որ հիացած էին իմ լրությամբ ու իմ դիրքորոշմամբ։ Ես այդ աղջկան իմ կյանքում տեսել եմ 4-5 անգամ։ Նա ինձ հրավիրեց իրենց տուն, որպեսզի նկարվեմ իր հորեղբոր հետ, նշելով, որ շատ է սիրում ինձ որպես դերասանուհի։ Գնացի իրենց տուն, նկարվեցի, որոշ ժամանակ անց հրապարակում է նկարը և չի նշում, որ հորեղբայրն է։ Կտրում է հորեղբոր դեմքը և երևում է հատվածը, որ ինձ կրկել է տղամարդ, այսինքն գնում է մարդու տուն, որոշ ժամանակ անց գլխից սարքում են։ Ընտանիքի ավակն է փորձել մի քանի անգամ կապ հաստատել փաստաբանիս հետ, որպեսզի դադարեցնենք գործը։ Այդ ինչպիսի կյանք պիտի վարես, որ տանդ ավակը ներողություն խնդրի քո փոխարեն։ Տաթևը նաև նշել էր, որ Դիանան ևս փորձել է կապ հաստատել ներողություն խնդրելու համար։